Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Actual Games ալիքում։ Այսօր մենք կրկին խաղում ենք Quarantine Zone խաղը։ Ով անցած սերիան նայել է, հաստատ կիմանա ինչ հետաքրքիր խաղ է, ինչ հետաքրքիր բաներ ա եղել անցած սերիայում։ Մի խոսքով, էսի մեր երկրորդ սերիան է, այսօր տենենք ինչ ա կատարվելու, ինչեր ա մեզ սպասվում вообще սերիայում։ Ուրեմն, այսօր մեզ տվել է այս բանից, որ լսենք իրանց թոքերի աշխատանքը, տենենք իրանք, նայեք, եթե այս տիպի է, նայեք, օրինակ իրա բաները շատ բարձր է, չէ՞, իրա ձայները, խզխզոցը մի խոսքով շատ բարձր է, ուրեմն ինքը զոմբի է։ Ուրեմն եկեք դիմավորենք մարդկանց, թող գան, լարի, արի, նայեք, հազում է էսի, բերնից արուն է, կծած մծած տեղեր չունի, ոնց հասկացա, էլ ոտերի մեջ էլ եկեք նայենք, ժողովուրդ, մարդ ես էլի։ Ահա, դեմից նորմալ է, հետևից։ Հələ ձեռներդ բեր ստեղ չի։ Так, նորմալ է, կծած տեղեր չունի։ Եկեք մի հատ իրա թոքերի աշխատանքը լսենք։ Նայեք, ոնց որ բարձր է։ Արա ջոգում եք, ժողովուրդ, ինքը զոմբի է արդեն։ Տեսաք ինչքան բարձր էր։ Նայեք, սա կերած է թոքերը, լստե։ Լավ, ուրեմն քեզ նշում ենք սիմպտոմ, աղջիկ ջան, ուրեմն քո բերնից արուն է գալիս։ Кровь из рта, հազում ես։ Հազում ես ու թոքերիցդ շատ ահավոր ուժեղ ձայն է գալիս։ Ինչ անենք, ուղարկենք կառացին, թե միանգամից ուղարկենք լիկվիդացիա։ Ինձ թվում է լիկվիդացիա ուղարկենք։ Հեսա կջոգենք, ինքը զոմբի էր, թե մարդ էր։ Ահա։ Так, հեսա մեզ կասի, դենա, նայեք, 900 դոլար, ուրեմն ինքը զոմբի էր։ Հələ ջոգենք, դու ինչ ես, միանգամից թոքերի ձենը լսանք։ Էս էլ է հազում։ Նայեք, սրա թոքերն էլ է կերած հետևից։ Այս թոքերը ոնց որ նորմալ է։ Ա, թոքերը նորմալ է, ուրեմն ստուգում են կծած մծած տեղեր, կապտուկներ, տենց բաներ չունի։ Так, դեմից նորմալ է, էս ինչ է։ Հա, քերծվածքներ է։ Էդ էլ կնշենք, ուրեմն ոտերը նորմալ է։ Մի խոսքով, մենակ աչքերիդ գույնը ինչ գույն է, տղա ջան։ Մի խոսքով, ինքը նորմալ էր։ Իրան նշում ենք, որ հազում է, մենակ կաշել։ Ու քերծվածքներ ունի, ու իրան ուղարկում ենք կարանտին։ Օպա, ժողովուրդ, կարանտինում զոմբի ունենք, ոնց հասկացա։ Արա նայեք ինչ ա կատարվել։ Իրեքն է զոմբի են դառել, մենակ էն տղեն ով գիտի նորմալ ա եղել։ Հələ սրանց ժողովուրդ հիշում եք անցած սերիայից մենք սրանք որ ուղարկել էինք, ստե սրանք ամենալավ հələ դուք վարի գնացեք, արա։ Ջոգիկ ժողովուրդ։ Արի ախպեր ջան, կարանտինը մաքուր է, գնացիր։ Так, հաջորդ հələ դու արի։ Արի լազիշ ջան, արի տենենք ինչ է կատարվում քո հետ։ Կծած տեղեր չունես։ Չէ, չէ, չունես, չունես։ Հələ որ լավ է։ Так։ Չէ, ամեն ինչ նորմալ է այս կնգա հետ։ Աչքերիդ գույնը նորմալ է, դեմքները, սաղ, մի խոսքով, սաղ նորմալ է։ Ոչ մի բան չկա մի խոսքով։ Քեզ կարող ենք ուղարկենք միանգամից выживший բլոկ։ Դու գնացիր выживший բլոկ։ Հաջորդը։ Ինչ իդեալական գլխարկ ես, նայեք դեմքին արդեն այդ կարմիր, բան, կարմիր կետեր կա։ Քերծվածքներ ունի։ Ինչ ուժեղ կայծակ էր։ Քերծվածքներ ունի, կարմիր կետեր դեմքին, ուրեմն արա մոռացանք, տեսաք են կնգա թոքերը ստուգենք։ Մնում է, չնայած ինքը ով շուտ ծնես բան չուներ, որ զոմբի դառներ։ Էս էլ է նորմալ։ Սրանք կարանք ուղարկենք այդ կարանտին։ Այս դեմքի մեկը քերծվածքների համար։ Ուրեմն դեմքիդ ունես կարմիր բաներ ու քերծվածքներ։ Գնացիր կառանցին դու ախպեր ջան։ Всё, էլ մարդ չկա։ Հələ եկեք մտնենք վիժովշիների բլոկ։ Ստեղ հոսանք չկա։ Սա ապահովիչը գցել է, նայ։ Так, էստեղ են հələ ստեղ է։ Հասկացանք, բա այն մյուս երկուսն ուր են։ Ստեղ մարդ չկա։ Հա, էս են։ Նայեք, եկել են բլոկ վիժովշի, էլի բողոքում են համբալները։ Գնանք քնենք, տնենք վաղը մեզ ինչ ա սպասվում։ Ուրեմն ժողովուրդ, նայեք, եկա որ քնեմ, ասում է բանը, իրանց ռեսուրսները չի հերիքում, ուտելիք, էներգիա, մեկ է կրավատ։ Դե հիմա գնանք իրանց համար այդ ամեն ինչը ճարենք։ Так, հələ բերեք ուլուչից, չէ, ուլուչն չէր, բազայում, ուրեմն մեզ պետք է կրավատ, չէ, տոպլիվան ունենք, էդի նորմալ է։ Հələ եկեք սրանք ակտիվացնենք մի հատ։ Չէ, գցում է, ուրեմն այս մեծ բազան չենք ակտիվացնի։ Էլի գցեց ապահովիչը։ Մի հատ էտանք միացնենք, էս երկու պալատկեքը թող մի հատ մենակ միացրած մնա։ Միացնում ենք էս, մեկ էլ էս։ Ասում է էներգիա ու եդ, բան, ուտելիք չունեն ու էներգիա։ Ես հիմա էներգիայի հարցը ոնց լուծեմ, չգիտեմ, ախպեր։ Էս իրանց բանն է, так, հեսա, էսի ուտելիքն է, չէ՞։ Так, ուտելիքը գցում ենք ստեղ։ Ուրեմն երկու հատ, երկու հատ էլ ունեին, հələ գնացինք։ Հələ բերենք։ Ուտելիքը իջավ ստեղ, так։ Բայց հիմա իրանց խոսքի էներգիա ոնց տամ, բլա, բլա։ Ոնց կարանք էս դվիժոկից մի հատ էլ առնենք։ Պլանշետը բացում ենք, ուրեմն գեներատոր պլյուս 600 դոլար մի հատ էլ ենք գեներատոր բերում։ Սարքում ենք երկրորդ լեվելի սրանք։ Ահա, ուրեմն կռավատ, մի հատ էլ կռավատ ենք, արա կռավատի փողը չի երիքում էր։ Հələ լավ գոնե էլի չի միանում, էսի չենք կարող էդի միացնենք։ Նայեք, դաժե երկու հատ գեներատոր ունենք։ Բայց էսի ոնց որ չի աշխատում, հա։ Պրոբլեմ էներգի։ Ուրեմն սրանք միացրինք, ախպեր ջան։ Ու վերջ, եկեք գնանք քնելու։ Ահա, արթնացանք ժողովուրդ էլի, բայց ապահովիչը գցեց։ Так, բազայում էլի գցած է։ Լավ, էլ եկեք եթանք մի քիչ աշխատենք։ Մեր փողերը դզենք, մի հատ դզես մեզ զենք ա տալի արդեն դաժե։ Նայեք, չէ, էսի զենք չի, հա, իրանց բանը չափենք։ Ջերմությունը, իրանց պուլսը։ Так, ստեղ ինչ ա։ Հա, ժողովուրդ, իրանց սունկեքը պետք ա սկսենք։ Եթե ասենք իրանց պայուսակում նրանց վտանգավոր բաներ ա, զենք ա, ինչ որ այն այնպես բաներ ա, որ խոսքը իրանք վիժովշի բլոկում կարան մարդկանց վնաս տանք, այդ բաները պետք ա առգրավենք իրանց մոտից։ Նայեք, թե իրանց զենքերի վրա ասես կանաչ հետքեր կան, ուրեմն իրանք ինչ որ զոմբիներից են վերցրել կամ ինչ, իրանք այսինքն շուտով կդառնան զոմբի, նույն ձև էլ էս, եթե զոմբիների ինչ որ մաս են իրանք իրանց հետ վերցրել, գանգա, ոսկորը, մի խոսքով, իրանք ուղարկում ենք, իրանց ուղարկում ենք մի խոսքով լիկվիդացիա։ Так, աղջիկ ջան, հələ գլխարկդ հանի։ Հələ թոքերդ ստուգենք։ Նորմալ է։ Հետևից։ Էլի նորմալ է, ստուգում ենք։ Ինչ կա քո վրա։ Նորմալ է հետևից ու դեմից։ Так, так, так։ Չէ, նորմալ էր ամեն ինչ, հələ ստեղ իրանց, նայեք ժողովուրդ, ինքը գնաց լիկվիդացիա։ You can't just take my Գնացիր դու լիկվիդացիա, աղջիկ ջան։ Մի բան է դու ես բողոքում, ասում եմ պետք բան։ Իրավունք չունեք վերցնեք իմ վեշերը։ Դու գնացիր, լիկվիդացիա։ Ուրեմն ուներ պայուսակ, ուներ զենք ու մի խոսքով դու գնացիր լիկվիդացիա, աղջիկ ջան։ Ասենք քո ինչին էր պետք գանգերով։ Զարմանալի։ Արի, նայեք, հազում ա, սունկա ունի, արի ստեղ չի։ Ի։ Նայեք, իրան ճիշտ արեցինք, որ ուղարկեցինք։ Այս աղջկա հետ էլ ոնց որ ամեն ինչ նորմալ է, բայց մենակ հազում ա։ Քեզ նշում ենք, որ հազում ես, քաշել։ Ու ուղարկում ենք լիկվիդացիա։ Ա, չէ, տեսակ, սունկ էլ մոռացա ստուգեի։ Էս ինչ ձեն անեց, էսի։ Թոքերը, տեսակ թոքերը, տեմպերատուրան։ Թոքերը նայեք, ժողովուրդ, սաղ կերած ա։ Հավայի տեղը ուղարկելու էինք վարի է դե կառածինի մարդիկ։ Так, ոնց որ թոքերը նորմալ է։ Հեսա տեմպերատուրան էլ ստուգենք ու վերջնական որոշենք իրան ուր ենք ուղարկում։ Ա, նայեք ժողովուրդ, իրա պուլսը, ջերմությունը, նայեք, աստիճան բարձրանում է։ Աղջիկ ջան, ուրեմն քեզ նշում ենք, նշում ենք տեմպերատուրան, հազում ես, հանում ես էս զկրտում ա մի խոսքով, ունի պայուսակ, պայուսակում վեշերը նորմալ էին, էսքանը ինձ թվում է, էսի իրանք ուղարկում են կարանտին։ Գնացիր դու կարանտին, աղջիկ ջան։ Քնձորներդ վեկալ ու կորիստուց։ Արի, նայ, բերնի ծարունը։ Տեմպերատուրատ։ Արա ժողովուրդ, նայեք ինչքան բարձր ա պուլսը։ Так, հələ թոքերից ձայն ենք լսում։ Թոքերը նորմալ է, էս էլ ա զկրտում, նայեք։ Так, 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 թոքերը նորմալ էր, չէ։ Ստուգենք, հո կծած տեղ չունի վրեն։ Կապտուկներ ունի թևին։ Ոտին էլ, էս ինչ ա, էլի ոնց որ կապտուկ էր, լավ։ Հələ կծած մծած ձեռը տեի հնտար, Էսի էլի կապտուկներ ա։ Ու մի խոսքով տենց աչքերի գույնը, չէ, նորմալ ա։ Ուրեմն իրան նշում ենք, որ հազում ա, փռշտում ա, զկրտում ա, ճիշտ ա։ Այնտեղ էլ ինչ էր, բերնի ծարուն ու ահա որ բարձր պուլս, պուլսը, նայեք, պուլսը արդեն վտանգավոր է, իրան միանգամից ուղարկում ենք լիկվիդացիա։ Էհ, աղբեր ջան, դու գնացիր լիկվիդացիա, ցավոք սրտի։ Առանց սունկա էր, վերջի աղջիկն է, արի քեզ էլ ստուգենք ու այդքան կարանտինի մարդկանց։ Այո, այո, դուք ճիշտ եք։ Պուլսը նորմալ է։ Ստուգում ենք, հո կծած մծած տեղեր չունի։ Կոշիկների մեջ նորմալ է։ Նորմալ է, ուրեմն լսում ենք թոքերի ձենը։ Так, դիմացից հոյակապ աղջիկ ջան, հետևից։ Մի խոսքով, շատ լավ է, դու գնացիր միանգամից վիժվշի բլոկ։ Սիմպտոմ չունես, ուրեմն ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, լայքեք, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ սերիաները։ Հաջողություն բոլորին։